ասացը։ Բումբո հանդակության մասով ես կուզենայի սկսել ամենախայտարակ կետերից մեկից, այն է շփման գծում կամ սահմանագծում, մշտադիտարկման, դիտորդական առաքելության եւ առհասարակ մշտադիտարկման ֆունկցիաների վերաբերյալ։ Դա այն կետն է, որը ինքը ստացել է 2018 թվականին իշխանության գալով որպես բանակցային լրանում։ Եթե հիշում եք, այն ժամանակ կային Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները, որոնք ձեռք էին բերվել ապրիլյան հաղթանակից, ռազմիդաշտի հաղթանակից հետո նաեւ դիվանագիտական հաղթանակի միջոցով, դրանք մսխվել են Պաշինյանի կողմից խայտարակ կերպով, որովհետեւ առաջին հիշատակումը Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի մասին եղել է 2015-ի դեկտեմբերին, եթե չեմ սխալվում։ Այն ժամանակվա Ցալոքսատի նախարար Զորաբ Մնացականյանի կողմից։ Մինչ այդ իրենք դա բացարձակ չէին բացում։ Եվ հիմա, որպեսզի ես շատ ծանրացնեմ մեր քաղաքացիներին, իմ խոսքերով կարճ առաջարկում եմ, որ իրենք համադրեն փաստը։ Փաշինյանը ստացել է ժառանգություն Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածություններ, որոնք թույլ էին տալիս Արցախի եւ Ադրբեջանի շփման գծում մշտադիտական որոշակի առաքելություն իրականացնել, այդ շատ կետեր կան, մանդատի ավելի մեծացում եւ այլն, եւ այլն, եւ այլն կասկածի իրացել։ Սա ինքը ստացել է։ Հիմա իրանք ըստ Արարատ Միրզոյան բառով հանդիպման պրեսրելիզի, հանրապետություն, հիմա իրենք փորձում են հասնել նրան, որ Հայաստան-Ադրբեջան շփման գծում լինի մշտադիտ։ Այսինքն իրանք ունեցել են Արցախ-Ադրբեջանի շփման գծում պայմանավորվածություն, Ադրբեջանի կողմից արդեն ընդունված Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները։ Հիմա իրանք փորձում են ստանան Հայաստանի եւ Ադրբեջանի շփման գծում մշտադիտական առաքելություն։ Հա, որտեղից ուրեն հասել իրենց ապիկարության պատճառով։ Ես նույնիսկ չեմ ուզում երկար սրա մասին խոսել, որովհետեւ բոլորն են չէ հասկանում, որ խոսքը գնում է մարդկային կյանքերի մասին։ Խոսքը բառից բուն իմաստով էս պարագայում գնում է մարդկային կյանքերի մասին։ Ել չեմ ասում, թե արտաքին քաղաքական համատեքստում ինչ մեծ առավելություններ կարողանայինք ստանալ, եթե այն ժամանակվա պայմանավորվածությունները իրականություն դառնան։ Հաջորդ կետը իր խայտառակ բացթողման, դա ամսի սեպտեմբեր ամսի սկզբին կեսերին տեղի ունեցած ադրբեջանական ագրեսիան սադրանք անվանել։ Եթե Հայաստանի Հանրապետության ցավոք սրտի ղեկավարը դա անվանում է ընդամենը սադրանք, դա ագրեսիա էր, որը վերաճել էր գրեթե լայնամասշտաբ պատերազմ։ Եթե Հայաստանի ցավոք սրտի ղեկավարն է դա սադրանք որակում, ապա ի՞նչ ասեմ, ի՞նչ առաջություն ունի։ Ո՞նց կարելի է, ախր իրենք այդպես էլ չեն հասկացել, որ իրենք էլ վարձու լրագրողներ չեն, ոչ մեկին չպետք վճարված ծախու ակտիվիստներ չեն, իրենք ցավոք սրտի բարձրաստիճան պաշտոնյաներ են։ Եվ իրենց ասածը լսում են նաև այլ աշխարհակաղակական կենտրոններում։ Ուստի իր պարամթերքը այս պարագայում խայտարակություն էր։ Հաջորդ կետը առանձին միասուրիսի թեմա է, այն բարբաջանքը, որ ինքը տարածում էր մադրիդյան սկզբունքների հետ կապված, դա պարզապես խայտարարություն է։ Էլ տապանաքար անվանեց, էլ ես ինչ անվանեց։ Հիմա պարզ հարց եմ տալի, լսի, եթե դա տապանաքար է, ինչի՞ է դա ներառված ձեր կառավարության ծրագիրը։ Գործող, այն որ իրանք իրանցով ծեծով, կռվով, ազգային ժողովում հաստատեցին, դա գրած է այդ կառավարության ծրագիրը իրան։ Որքան վատ բան էլի չես գրել։ Ինչի իր ամբողջ քարոզարշավատ կառուցում մադրիդյան սկզբունքների վրա, որտեղ գնում էր, չափուշնառում էր դրանց հրկոս։ Բովանդակային այստեղ խոսելու առհասարակ որևէ բան չկա, ասում են ինչի համար էր մադրիդյան սկզբունքները, ինչի քարեցին Արցախում տեղի ունեցած ռեֆերենդումը։ Դե դա աբսուրդ է, եթե Արցախում տեղի ունեցած ռեֆերենդումը խնդիրը վերջնականապես լուծած լիներ, ինչի համար դիվանագիտությունների առհասարակ։ Բայց դա միջազգային օրեն ամրագրում էր Արցախի ինքնորոշման իրավունքը։ Այն ինչին դու հիմա ոչ թե մոտ չես, դրա մասին խոսել անգամ չես հանդգնում, ոչ դու, ոչ քարտակին գործերի նախարարը, ոչ պատգամավորները, ոչ մեկ չկա Հայաստանի ներկայացուցիչ բացի ինդիմությունից, Հայաստանի իշխանական խողովակների մի ներկայացուցիչ չկա, որ վերկանա հիմա խոսի ազգին ինքնորոշման իրավունքի մասին։ Չկա, այլ իրավունքներ են գրում, առհասարակ իրավունքներ են գրում, բայց բառացի այդ ձևակերպում որևէ բանակցային գործընթացում իրենք չեն ճանաչում։
երկար կարելի է քննարկել նաև այն, դա նույնիսկ աղետալի չի, դա ինքնասպան թեզա, որը վերաբերվում է Հայաստան-Ադրբեջան և Ղարաբաղյան հակամարտություն գործընթացների դիվերսիֆիկացիայի կետին։ Ասել ենք, ասում ենք և շարունակելու ենք ասել բանակցային գործընթացի դիվերսիֆիկացիա, այսինքն զատելը Հայաստանը Ադրբեջանի հետ առանձին խոսի ու այն ցնդաբանությունը, որ ինքը ասաց, Ադրբեջանը խոսի Արցախի հետ, դա պարզապես Ղարաբաղյան հարցի իսպար վերացումն է, իսպար։ Ինչպես եք պատկերացնում, որ ճանաչված պետության կարգավիճակ ունեցող երկիրը կարողանա դառնա բանակցային գործընթացի սուբյեկտ։ Պարզ չի, որ դա չի արել։ Սա հերթական պատասխանատվությունը իր վրայից գցելու տարբերակն է, ընդ որում։ Հիշեցնեմ, որ սեպտեմբերի 13-ին ազգային ժողովի կողմից տարածված և ընդունվելիք այն ժամանակ հայտարարության տեքստի առաջարկներից մեկն էր, պատիվող խմբակցության առաջարկներից մեկն էր, գրել և հստակ արձանագրել, որ Հայաստան, Ադրբեջան և Ղարաբաղյան հակամարտություն հարցերը իրարից զատելի չեն, պիտի քննարկվեն որպես մեկ ընդհանրություն։ Մեր քաղաքացիները կարող են գնահատել, թե ինչի այն ժամանակ իշխող խմբակցությունը ամեն ինչ արեց, որ քեզ դա չընդունի։ Նաև ասեմ, որ այն թեզը, որ ինքը փորձում էր առաջ տանել, թե դա էթիկային հակասում է, բանակցային գաղտնիքները չեմ ուզում, բացահայտեմ և այլն է, կարող ենք հայկական ժամանակ չի կարդում, չգիտեմ կարդում ա թե չէ, բայց որ գրում ա դա հստակը, այսօր հայկական ժամանակ օրաթերթով իբր հավաստի աղբյուրների հիման վրա, այսինքն տունը, ամուսինը տիկնոջ ասել ա, գնացել են Ադրբեջանի պահանջները։ Իսկության մասին խոսել չեմ կարող, բայց համենայն դեպս դա դաշտ մեկված թեզ է, որի մասին պիտի խոսենք։ Երեք օր առաջ էի ասում, որ բանակցային գաղտնիքները չես կարող բացահայտել։ Շուտ բացահայտել։ Այսինքն, սիրելի քաղաքացիներ, այստեղ խնդիրը հետևյալն է։ Դու բանակցել ես, հասցրել ես խայտառակ կետի։ Խայտառակ, եթե կարդակ էդ 5 կետերը Ադրբեջանի պահանջները, դա խայտառակություն է։ Ու երբ որ դու հասնում ես այդ կետի, նույն նոր դու որոշում ես սկսվես հանրության հետ։ Դա տեղյակ պահել չի, դա պատասխանատվությունը գցել է, որ հետագայում ասի դե հենա էլ հայկական ժամանակում գրած ուժ։ Բացի դրանից, մի շատ այդ կետերը բոլորը իհարկե շատ խոցելիություն ունեն Հայաստանի համար, որոշները առհասարակ չարիք են և արհավիրք են Հայաստանի բանակցային դիրքերի համար, բայց կետերից մեկը, կարծում եմ անհրաժեշտ է դրա մասին փոքրավելի մանրամասը խոսել, սրանց բանակցությունների արդյունքում արդեն որևէ անգամ Ադրբեջանը փորձում է առաջ բերել առաջին Ղարաբաղյան պատերազմի ընթացքում իբր անհայտ կորած ադրբեջանցի զինյալների խնդիրը, իրավունքների խնդիրը։ Այսինքն նույնիսկ ծայրահեղ միանշանակ կետում, այն է հայ ռազմագերիների վերադարձը Հայաստան, նույնիսկ այդ կետում կարողացել են բանակցային ինձ թերություններ ու սխալներ բացնել, որ Ադրբեջան դրան հակընդդեմ կետում է արդեն։ Բնականաբար գեղց հաստային բազայով, որոշակի օրենք ծանոթ ենք Ադրբեջանը ինչա ներկայացնում այս կամ այն օղակներում, բայց դա խայտառակություն, այսինքն նույնիսկ այն կետը, որտեղ Հայաստանը 100%-ով արդարացի կարող էր լինել աշխարհում, արդեն դրան հակընդդեմ ադրբեջանական կետը։ Եվ այնքան արդեն դա, կներեք բառիս համար, էփվել միջազգային այս կամ այն օղակներով, որ դա արդեն դարձել է իրավ առաջարկներից մեկը Ադրբեջանը, պահանջներից մեկը Ադրբեջանը։ Նաև դա իհարկե Փաշինյանը չի ասել, դա Փաշինյանի մոտ աշխատողին մոտ աշխատող նաև եք ասել հանրայինի եթերում, բայց քանի որ ինքը այնքան խայտառակ կետ է, որ չեմ ուզենա նույնիսկ մուտք գործի քաղաքական դիսկուրս, այս պահից սկսած դրան կանդրադառնալ։ Խոսքը գնում է նրա մասին, թե Լուսավոր Հայաստան կուսակցության ներկայացուցիչները ասաց, որ միշտ էլ բանակցային գործընթացում եղել է կորիդորի հարց, այսպես կոչված կորիդորի, այսպես կոչված միջանցքի, ՄԵԿ-ի եթերում անց։ Ուրեմն նայեք, ես իհարկե զարմանում եմ, թե մարդը երիտասարդ տարիքում ինչ կարող է
լավ երկրի մասը չի մտածում, հասկացանք, կոնե իր անձնական շահերի մասին մտածում։ Բայց հմեկի եթերում 3 թե 3 չէ առաջի օրը արտաբերվել է մի միտք, որը նույնիսկ Ալիևը չի ասում։ Նույնիսկ Ալիևը երբեք չի ասում, որ բանակցային գործընթացում Սեղանին եղել է, այսպես կոչված միջանցքից։ Արցախում չէ՞։ Չէ, ես կվերաբերում եմ Հայաստանի ու Վերայով Արցախ միջանցքից, այսպես կոչված։ Նույնիսկ Ալիևը չի ասում, նույնիսկ Փաշինյանը չի ասում, նույնիսկ Մարոկյանը չի ասում, ինչ որ այլ քաղաքական մերձ գործիչների միջոցով փորձում են դա նետել դար։ Դա հերյուրանք է, առնվազգնտես շատ զգուշ եմ փորձում ընտրել գրական բառերը, որպեսզի իրերը իրենց անուններով չկոչեն, որպեսզի եթերային լինի։ Դա ուղղակի սուտ է, նման քննարկում, նման բանակցային նյութ չի եղել։ Եթե լիներ, կարծում եմ այսքան ժամանակ անցած գոնը մեկ անգամ Ալիևը կբարձրաձայներ, գոնը մի անգամ Պաշինյանը լավ կբարձրաձայներ։ Այսքան սա, ես չեմ կարող հասկանալ, թե սեփական կաշին աթոռը կամ գոյություն չունեցող հետագայում գոյություն ունենալիք փող քաղաքապետի աթոռի խաթեր ինչ ստեր կարելի է ասել հանրայինի հետ։ Փաստորեն անսպառ այդ թեզը, բայց մի քիչ շատ ավարտեցի արժեքի մասին խոսեմ։ Ասեմ նաև, որ հերթական սուտը այդ գործընթացում, այդ Փաշինյանի հարցազրույցի ժամանակ կայանում էր նրանում, ու ինքը փորձում էր ներկայացնել, որ այսպես կոչված միջանցքային, եթե լինի ճանապարհ, երկաթուղային և ավտոմոբիլային, դա պարզապես հրաշք տնտեսական տեսանկյունից Հայաստանի սիրելի քաղաքացիներ, այդ այսպես կոչված միջանցքը առաջ օգտագործենք, այդ ճանապարհը, ճանապարհ բաժանում տնտեսական բացարձակ հետաքրքրություն չունի, այն ունի բացառապես քաղաքական հետաքրքրություն ցյուրքական աշխարհի համար, թուրքական աշխարհի համար։ Թվերով նայեք, դրա էկվիվալենտ, դրա համարժեք Բաքու-Թբիլիսի կարսը աշխատում է իր բեռնվածության շատ փոքր հատվածով, հիմա որ մի հատը կա, ամբողջապես չի օգտագործվում իր ներուժը, կարծվելիքը ոնց է ավելի արդյունավետ լինել, կարճ լինի, տնտեսապես լավ լինի և այլն, կամ նույնիսկ եթե դրանով անցնեմ, պարզ չի, որ դա արագ անցման ճանապարհ լինելու, այսինքն ինքը փող Հայաստան բերելու է, լավագույն դեպքում մաքսային տեսանկյունից այդ էլ շատ փոքր ծավալով, այնպես որ այդ ճանապարհը չի կարող ունենալ տնտեսական հետաքրքրություն ոչ տարածաշրջանի, ոչ աշխարհի համար, այն ունի բացառապես քաղաքական հետաքրքրություն ցյուրքական աշխարհի համար, վերջ։ Այդ ճանապարհը ունի որևէ հետաքրքրություն չունի։ Կարծես թե այսքանը ասուլիսի մասով ես կարող եմ պատասխանել արդեն ձեր հարցին։ Հարցական համակարգ։ Պարոն Մանուջանյան, դուք ներդերիների մասին խոսեցիք, այսօր մաղդու հաղորդակցություն է տարածվել, որ անվտանգության խորհրդի Քարտուղար Արմեն Գրիգորյանը պայմանավորվել էր ըստեղության Ադրբեջանի արտգործնախարարի հետ, որ մինչև սեպտեմբերի 30-ը 17 կերի պետք է վերադարձվեն Հայաստան, սակայն ինչպես պարզ է դառնում, ներկերիները այդպես էլ չեն վերադարձվել, նախ որքանով է հարմար, որքանով է ճիշտ, որ այս հարցը քննարկում է հենց անվտանգության խորհրդի Քարտուղարը, այլ ոչ թե մեր արտաքին գործերի նախարարը և առհասարակ գերիների մասով։ Դե ես արդեն իսկ այդ արեցի, որ փաստացի բանակցային գործընթացից դուրս եմ եղած արտաքին գործերի նախարարությունը, իր նախարարով հանդերձ և ողջ կոմունիկացիան տեղի ունենում աղբյուրի միջոցով։ Չկանորը դավատ, դա շատ շատ։ Եթե Արմեն Գրիգորյանը բանակցում է Հայաստանի անունից, դրանից վատ շատ քիչ բան կարելի է պատրաստվածությունից ոչ կարելի է բոլոր ասպետները։ Եթե չեմ սխալվում, Մամուլի տեղեկությունը կային, որ Արմեն Գրիգորյանը ունիս Արցախ այցելելու համար ներողություն է խնդրել գործընկերներից, թե չէ որպես հարստության մասին չեմ կարող ասել, բայց որպես Մամուլի նման բան է։ Այդ մարդը հիմա բանակցում է, ասի պատկերացնենք թե կարելի է։ Ինչ վերաբերում է պայմանավորվածության և դրա խախտման հետ կապված, դե դրան հակընդեմ Փաշինյանը շատ ուշք քայլարեց, չի կարելի։ Դու իրան թվում է, որ երիկ է, իրան թվում է, որ ինքը լուրջ ուշքու պատասխան դրեց, դրի կարեց, բայց չեմ նաև, իր օրպսի թարմարել է, թե չէ պետիլով արեց, դոպե արդիր ես ոս լուրջ պատասխան եմ էդ հարցին, ամնան լուրջ ես դեղ լուրջ պատասխան,
դա է իրաց համաձայն կարաց, այդ գրիքորյանն է ասուրից կպասում ինտա, Ոչինչ դաս չի լինում, իրան փորձել ենք,